Բարև ձեզ։ Սա մեր բոժի կառովկայի ձագն է։ Մեր բոժի Նրանք առաջին վայրկյաններից լինում են գուսինցայի պես, հետո մի 3, 4, 5 շաբաթ հետո իրանք դառնում են զատիկ, նրանք կանիբալ են, ես եմ այսպես մտածում, որովհետև երեկ նրանք եղել էին 6 հատ, այսօր մի հատիկ, և նա երեկ շատ պստիկ էր եղել, հիմա արդեն տարբերում ես ոտու գլուխը։ Իրենք մեր զատիկը ձու դրեց, 2 օր հետո ձվից դուրս եկան այս փոքրիկները, բայց շատ, ահավոր շատ փոքրիկ էր։ Իրենք մի 6 հոգի էին, այսօր մի հոգի ա մնացել ու մեծացել ա ինքը, հավանաբար կերել ա Աղբերները և ձվերի։ Կերել ա, մեծացել ա, բայց դուք չեք պատկերացնի ինքը ինչքան փոքրիկ ա։ Ինքը մի ասեղի գլխի չափ է։ Կաճի աչքի չափ ա, կաճի աչքի չափ ա։ Բայց իրանք շատ մեծանում են, այս սենց, տեսակ, ինչ ձև ա, իրանք մեծանում են, այսպես, հետո նոր կոկոնից դուրս ա գալիս, կոկոնի են վերածվում։ Ես ձեզ այլ ասեմ, որ նրանք շատ լավ էքսպերտներ են նեղ տարածքներից ելնելու, որ անգամ դնես իրան Զակուպորյանի տարածքում, ինքը կա ինչ որտեղից սղոսկի։ Ես ամ մեկ շատ ձիգ սխմել կամ անում, որ տեղ չլինի, որ փախնի։ Ցտեսություն։